չեն մտածում պետության պաշտպանության մասին։ Սրանք մտածում են տարբեր տիպի հաշվարարություններով, կներեք խոսքից համար, քաղաքական և կառավարչական կապիկություններով ցույց տալ իբրև թե ինչ որ բան է։ Ի վնաս երկրի պաշտպանական քաղաքականության, ի վնաս, որովհետև նորից եմ ասում, մենք այսօր պետք է արդեն պատերազմից անցել է շուրջ 2 տարի, մի փոքր պակաս, մենք արդեն պետք է ունենայինք քննարկած, պատրաստ և գործողության մեջ դրած այն առաջնորդող հաստատությունները, մոտեցումները, սկզբունքները, տարերը, որոնցով պետք է զինված ուժերը զարգանար, դուրս գար այս իրավիճակից, վերակազմավորվեր, խնդիրները նորից վերարժևորվեր, իր առջև դրված կարողությունները գնահատվեր, հնարավորությունները մատնանշվեր և ժամանակի մեջ հստակ ժամանակացույցով զարգացման կոնկրետ ծրագրեր ունենալ։ Տեսել ենք նա։ Այսօր մինչև այսօր գլխավոր շտաբի պետ չունես։ Եթե գլխավոր շտաբի պետ չունես, ի՞նչ տարբերություն ու պաշտպանության նախարարի առաջի դերակալն է, թե Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի քարտուղարը։ Ասում են պրոֆեսիոնալ է պաշտոնակատարը։ Ո՞վ է պրոֆեսիոնալ։ Հայկ Քոչումսը։ Հարցը պրոֆեսիոնալ, հայկ, հարցը տվյալ պահին տվյալ պաշտոնը զբաղեցնողի մասին չի, հարցը ինստիտուցիոնալ մոտեցումն է։ Գլխավոր շտաբի պետը այն պաշտոնն է զինված ուժերի, որը մեկ ժամ թափուր մնալու իրավունք չունի։ Այսօր պաշտոնը թափուր է, կա պաշտոնի ժամանակավոր կատարող, պարտականությունների ժամանակավոր կատարող։ Եվ աստված հնարասի, նորից եմ ասում, ինչ որ մի խնդիր լինի, լիարժեք լիազորություններ չունի մարդը իրագործողությունները և իրավորոշումները կայացնում։ Իներցիայի ուժով այսօր գնում առաջ։ Սա խնդիր։